Նապոլեոն Հիլ, մտածիր և հարստացիր։ Հեղինակի նախաբանը։ Այս գրքի ամեն գլխում ներկայացվել է դրամ վաստակելու գաղտնիքը, որն օգնել է կարողություն ստեղծելու ավելի քան 500 մեծահարուստ մարդկանց, որոնց գործունեությունը ես մանրակրկիտ վերլուծել եմ երկար տարիների ընթացքում։ Ավելի քան քառորդ դար առաջ այդ գաղտնիքի վրա իմ ուշադրությունը սևեռեց Էնդրյու Քարնեգին։ Խորամանկ ու սիրադիր ծեր շոտլանդացին այդ միտքն ինձ հուշեց, երբ ես դեռ պատանի էի։ Ապաթիկն տվեց հաթոռին, աչքերում ուրախության ցոլքեր և ուշադիր զննեց ինձ, տեսնելու թե որքանով իմ խելքը կբավականացնի հասկանալու իր ասածի ողջ նշանակությունը։ Տեսնելով, որ անմիջապես ընկալեցի իր միտքը, նա հարցրեց, թե ցանկանում եմ արդյոք 20 կամ ավելի տարիներ ծախսել նախապատրաստվելու համար, որպեսզի այդ գաղտնիքը փոխանցեմ աշխարհին, այն մարդկանց, որոնք առանց դրա կարող են ձախողվել կյանքում։ Ասացի, որ ցանկանում եմ և համագործակցելով պարոն Քարնեգիի հետ պահեցի խոստումս։ Այս գիրքն առաջարկում է մի գաղտնի բանաձև, որը հազարավոր մարդիկ գործնականում կիրառել են գրեթե ամեն քայլափոխի։ Պարոն Քարնեգին ցանկանում էր, որ կախարդական բանաձևը, որը նրան վիթխարի կարողության տեր էր դարձրել, հասանելի դառնա այն մարդկանց, որոնք ժամանակ չունեն երկարատև հետազոտություններ կատարելու, պարզելու համար, թե ինչպես են մեծ գումարներ աշխատում։ Նա հույս ուներ, որ տարբեր զբաղմունքների տեր մարդկանց փորձառությունը քննելով, ես կկարողանամ ուսումնասիրել և ի ցույց դնել բանաձևի ճշմարտացիությունը։ Պարոն Քարնեգին համոզված էր, որ բանաձևը պետք է ուսուցանվի բոլոր հանրակրթական դպրոցներում և քոլեջներում։ Նրա կարծիքով բանաձևի պատշաճ ուսուցման դեպքում ողջ կրթական համակարգը այնքան կբարեփոխվի, որ դպրոցում ուսումնառության ժամանակահատվածը առնվազն կիսով չափ կկրճատվի։ Չարլզ Շվաբի և նրա նման երիտասարդների հետ ունեցած շփումները պարոն Քարնեգիին հանգեցրել էին այն համոզման, որ դպրոցներում ուսուցանվող առարկաների մեծ մասը որևէ արժեք չունի հետագայում ապրուստ վաստակելու կամ հարստություն կուտակելու տեսանկյունից։ Նա այս եզրակացությանն էր եկել, քանի որ իր բիզնեսի մեջ ներգրավել էր երիտասարդների, որոնցից շատերը անբավարար կրթություն ունեին, որոնք, սակայն, սովորելով այս բանաձևի կիրառումը, ղեկավարի հազվագյուտ հատկություններ էին զարգացրել իրենց մեջ։ Ավելին, նրա ուսուցման շնորհիվ մեծ կարողություն էր կուտակել յուրաքանչյուրը, ով հետևել էր նրա ցուցումներին։ Հավատի վերաբերյալ գլխում պատմվում է Միացյալ Նահանգների պողպատի հսկա ընկերության կազմավորման մասին, որը հղացել և իրականացրել էր այն երիտասարդներից մեկը, որի միջոցով պարոն Քարնեգին ապացուցեց իր բանաձևի գործոն լինելը բոլոր նրանց համար, ովքեր պատրաստ էին դրան։ Այդ երիտասարդը, Չարլզ Շվաբը, կիրառելով այդ գաղտնիքը մեծ հաջողության հասավ թե ֆինանսապես, թե հնարավորությունների առումով։ Կարճ ասած, բանաձևի այս մասնավոր կիրառումն արժեցավ $600 միլիոն։ Այս փաստերը, որ քաջ հայտնի են պարոն Քարնեգիին ճանաչող բոլոր մարդկանց, հստակ պատկերացում կտան այն մասին, թե ինչ կարող է տալ քեզ այս գրքի ընթերցումը, եթե դու գիտես, թե ինչ ես ցանկանում։ 20 տարվա ընթացքում գաղտնիքը փոխանցվեց ավելի քան 100,000 մարդու, որոնք գործածել են այն հօգուտ իրենց, ինչպես որ պարոն Քարնեգին ծրագրել էր։ Ոմանք հարստություն են կուտակել, ուրիշները հաջողությամբ գործածել են այն ներդաշնակություն ստեղծելով իրենց ընտանիքներում։ Մի հոգևորական այնքան արդյունավետ էր կիրառել սովորածը, որ տարեկան $75,000-ից ավելի եկամուտ էր ստացել։ Ցինցինաթիից դերձակ Արթուր Նեշը բանաձևը փորձարկել էր սնանկացման եզրին գտնվող իր բիզնեսում, որն այդպիսով նոր կյանք էր ստացել և հարստացրել դրա սեփականատերերին։ Նրա բիզնեսը շարունակում է աճել անգամ պարոն Նեշի մահից հետո։ Այս փորձը այնքան աննախադեպ էր, որ մամուլում դրա գովազդի արժեքը կարելի էր գնահատել $1 միլիոնից ավելի։ Հաջողության գաղտնիքն անցավ Ստյուարտ Օսթին Ուայերին, Դալասից, Թեքսաս։ Նա պատրաստ էր դրան, այնքան պատրաստ, որ թողեց իր մասնագիտությունը և սկսեց իրավունք սովորել։ Հասավ հաջողության։ Այդ պատմությանը նույնպես կհանդիպեք։ Ես գաղտնիքը հայտնեցի Ջենինգս Ռանդոլֆին նրա քոլեջն ավարտելու օրը։
եւ վերջինս այնպիսի հաջողությամբ կիրառեց այն, որ երրորդ անգամ ընտրվեց Միացյալ Նահանգների կոնգրեսում, այդ ընթացքում գերազանց գործածելով բանաձևը, որը նրան հասցրեց Սպիտակ տուն։ Լա Սալ հեռակա ուսուցման համալսարանում, երբ այն արդեն որոշ չափով հայտնի էր, որպես գովազդային տնօրեն աշխատելու ընթացքում պատիվ ունեցա ճանաչելու համալսարանի նախագահ Չապլինին, որը այնքան արդյունավետ կիրառեց բանաձևը, որ այդ ժամանակվանից Լա Սալը դարձավ երկրի ամենահրաշալի հեռակա ուսուցման կրթօջախներից մեկը։ Գաղտնիքը, որ ես նկատի ունեմ, այս գրքում հիշատակվում է առնվազն 100 անգամ։ Նրան որոշակի անուն չի տրվում, քանի որ գաղտնիքը կարծես ավելի հաջող է գործում, երբ պարզապես բացվում եւ մնում է մի տեսանելի տեղ, որտեղից նրանք, ովքեր պատրաստ են եւ որոնում են այն, կարող են պարզել ձեռքն ու վերցնել։ Ահա թե ինչու պարոն Քարնեգին այդ գաղտնիքն իմ մեջ հանգիստ նետեց առանց դրան հատուկ անուն տալու։ Եթե դու պատրաստ ես գործածելու այն, ապա առնվազն ամեն գլխում մեկ անգամ կգտնես այն։ Ես կցանկանայի ինձ իրավունք վերապահել քեզ ասելու, թե ինչպես կիմանաս պատրաստ ես, թե ոչ, սակայն դա մասամբ կզրկեր քեզ այն օգուտից, որ կարող ես ստանալ ինքնուրույնաբար հայտնաբերելով այն։ Երբ այս գիրքը գրվում էր, իմ որդին, որ այդ տարի ավարտում էր դպրոցը, կարդաց երկրորդ գլուխը եւ իր համար բացահայտեց հաջողության գաղտնիքը։ Նա տեղեկատվությունն այնքան արդյունավետ կիրառեց, որ միանգամից նշանակվեց պատասխանատու պաշտոնի, սկզբնական ավելի բարձր աշխատավարձով, քան շարքային աշխատողը երբևէ կստանար։ Նրա պատմությունը հակիրճ ներկայացված է երկրորդ գլխում։ Կարդալով այդ պատմությունը, թերևս կթոթափես այն զգացողությունը, որ հնարավոր է ունեցած լինես այս գրքի սկզբում, թե այն չափից ավելի մեծ խոստումներ է տվել։ Ու բացի դրանից, եթե դու երբևէ վհատվել ես, հոգիդ ընկճող դժվարություններ ես հաղթահարել, եթե փորձել ես ու ձախողվել, եթե երբևէ տառապել ես հիվանդությամբ կամ ֆիզիկական տկարությունից, իմ որդու բացահայտման պատմությունը եւ Քարնեգիի բանաձևի գործածությունը քեզ համար կորուսյալ հույսի անապատում այն օազիսը կդառնան, որ միշտ փնտրել ես։ Այս գաղտնիքը լայնորեն գործածել է նախագահ Վուդրո Վիլսոնը համաշխարհային պատերազմի ժամանակ։ Այն փոխանցվել է ամեն մի զինվորի նախքան նրանց ռազմաճակատ գնալը, համապատասխան կերպով մատուցվելով նախավարժանքների տեսքով։ Նախագահ Վիլսոնն ինձ ասել է, որ այն ուժեղ գործոն է եղել պատերազմի ժամանակ անհրաժեշտ ֆոնդերի հայթայթման հարցում։ Ավելի քան 20 տարի առաջ վերապատվելի Մանուել Քեսոնը, այն ժամանակ ֆիլիպինյան կղզիների լիազոր ներկայացուցիչը, ոգեշնչվեց այդ գաղտնիքից իր ժողովրդի համար ազատություն ձեռք բերելու համար։ Նա ազատություն նվաճեց իր երկրի համար ու դարձավ անկախ Ֆիլիպինների առաջին նախագահը։ Այս գաղտնիքն իր մեջ պարունակում է մեկ այլ յուրօրինակ բան։ Ովքեր մեկ անգամ ձեռք են բերել ու կիրառել այն, այդուհետ ոտքով գլխով պարուրվել են հաջողությամբ առանց նվազագույն ջանք գործադրելու ու այլևս չեն ձախողվել։ Եթե դու կասկածներ ունես, ուսումնասիրիր այն անձանց փորձառությունը, ովքեր կիրառել են հաջողության բանաձևը, անձամբ ստուգիր նրանց մասին տեղեկատվությունը եւ ինքդ կհամոզվես։ Կյանքում ամեն բան իր գինն ունի։ Գաղտնիքը, որի մասին խոսում եմ, չի կարող գին չունենալ, չնայած նրա գինը շատ ավելի պակաս է, քան իրական արժեքը։ Այն կարող է գին չունենալ նրանց համար, ովքեր նպատակաուղղված չեն փնտրում այն։ Անհնար է այն նվիրել, անհնար է դրամով գնել, քանի որ դա պայմանավորված է երկու գործոնով։ Նրանք, ովքեր պատրաստ են դրան, արդեն իսկ ունեն գործոններից մեկը։ Գաղտնիքը հավասարաչափ լավ կգործի բոլոր նրանց համար, ովքեր պատրաստ են ընդունելու այն։ Կրթությունը այստեղ որևէ դեր չի խաղում։ Իմ ծնունդից շատ առաջ գաղտնիքը բացվեց Թոմաս Էդիսոնին, որն այնքան խելամտորեն գործածեց այն, որ դարձավ աշխարհի առաջատար գյուտարարը, չնայած դպրոց էր գնացել ընդամենը 3 ամիս։ Հաջողության գաղտնիքը փոխանցվեց նաև Էդիսոնի գործընկերոջը։ Նա այնքան արդյունավետ գործածեց այն, որ չնայած այդ ժամանակ տարեկան ընդամենը $12,000 էր վաստակում, մեծ կարողություն կուտակեց եւ երիտասարդ տարիքում հեռացավ ակտիվ բիզնեսից։
Առաջին գլխի սկզբում ներկայացված նրա պատմությունը ձեզ կհամոզի, որ հարստությունը ձեր հասանելիության սահմաններում է, որ դուք դեռ կարող եք դառնալ այն, ինչ ցանկանում եք, որ դրամը, փառքը, հռչակը եւ երջանկությունը հասանելի են բոլոր նրանց, ովքեր պատրաստ են եւ վճռել են հասնելու այդ բարիքներին։ Որտեղից ես գիտեմ այդ ամենը։ Դու այս պատասխանը կունենաս նախքան գրքի ընթերցումն ավարտելը։ Դու կարող ես այն գտնել առաջին իսկ գլխում կամ ամենավերջին էջում։ 20-ամյա հետազոտությունների ընթացքում, որ նախաձեռնեցի պարոն Քարնեգիի առաջարկով, ես ուսումնասիրեցի հարյուրավոր նշանավոր անձանց պատմություններ։ Այդ մարդկանցից շատերն ընդունում էին, որ իրենց մեծ հարստությունը կուտակել են Քարնեգիի գաղտնիքի շնորհիվ։ Նրանցից էին Հենրի Ֆորդը, Վիլյամ Ռիգլ կրտսերը, Ջոն Վանմեյքերը, Ջեյմս Հիլը, Ջորջ Փարքերը, Սթատլերը, Հենրի Դոերթին, Սայրուս Քըրթիսը, Ջորջ Իսթմենը, Թեոդոր Ռուզվելտը եւ շատ ուրիշներ։ Այս անունները ներկայացնում են հարյուրավոր նշանավոր ամերիկացիների մի աննշան մասը, որոնց նվաճումները, ֆինանսական եւ այլ, ապացուցում են, որ նա, ով հասկանում եւ կիրառում է Քարնեգիի գաղտնիքը, հասնում է մեծ բարձունքների։ Ես չգիտեմ որևէ մեկի, որը ներշնչված հաջողության այս գաղտնիքով իր ընտրած ոլորտում հաջողության հասած չլինի։ Չգիտեմ մեկի, որ հասել է հռչակի կամ հարստության, չիմանալով հաջողության այս գաղտնիքը։ Այս երկու փաստերից ես եզրակացնում եմ, որ գաղտնիքն ավելի կարևոր է, որպես իմացության մի մաս էական ինքնահաստատման համար, քան այն, ինչը հայտնի է կրթություն անվամբ։ Ամեն դեպքում, ինչ է կրթությունը։ Կարելի է պատասխանել ամենայն մանրամասնությամբ։ Եթե խոսքը դպրոցական կրթության մասին է, նշված մարդիկ շատ քիչ են դպրոց հաճախել։ Ջոն Վանմեյքերն ինձ մի անգամ ասաց, որ իր դպրոցական ցակ ու ցրիվ գիտելիքները ստացել էր հենց այնպես, ինչպես ժամանակակից լոկոմոտիվը ջուր է ձեռք բերում, այն վերցնելով ճանապարհի ընթացքում։ Հենրի Ֆորդը նույնիսկ ավագ դպրոցը չի ավարտել, ել չասած քոլեջի մասին։ Ես չեմ փորձում նվազեցնել դպրոցական կրթության արժեքը, այլ փորձում եմ արտահայտել իմ լուրջ համոզմունքը, որ ով յուրացնի եւ կիրառի հաջողության գաղտնիքը, կհասնի բարձունքների, հարստություն կկուտակի եւ կյանքին կթելադրի իր իսկ պայմանները, եթե անգամ նրա դպրոցական կրթությունը եղել է անբավարար։ Հաջողության գաղտնիքը, որի մասին խոսում եմ, կարդալու ընթացքում դուրս կցատկի գրքի որևիցե էջից եւ համարձակ կկանգնի քո առջև, եթե դու պատրաստ ես դրան։ Դու կճանաչես նրան հենց որ հայտնվի։ Երբ նրա նշանները Երևան առաջին կամ վերջին գլխում, մի պահ կանգ առ եւ մտածիր, քանի որ այդ պահը կնշանավորի քո կյանքում ամենից կարևոր շրջադարձը։ Հիմա անցնենք առաջին գլխին եւ իմ սիրելի ընկերոջ պատմությանը, որը եռանդուն կերպով խոստովանում էր, թե խորհրդավոր նշան է տեսել եւ որ բիզնեսում իր նվաճումները բավարար ապացույցներ են այն բանի, որ ժամանակն է մի պահ կանգ առնելու եւ մտածելու։ Կարդալով նրա եւ այլոց պատմությունները, հիշիր, որ նրանք նույնպես բախվել են կյանքի կարևոր դժվարություններին, որպիսիք բոլորն էլ ունենում են։ Խնդիրներ, որ ի հայտ են գալիս, քանի որ մարդ ձգտում է ապրուստ վաստակելու, հույս, կորով, բավարարվածություն եւ հոգեկան անդորր գտնելու, հարստություն կուտակելու եւ մարմնի ու հոգու ազատությունը վայելելու։ Գիրքը կարդալով նաեւ հիշիր, որ այն հիմնված է եղելությունների եւ ոչ թե հորինված բաների վրա, նպատակ ունենալով փոխանցելու մի մեծ ընդհանուր ճշմարտություն։ Ամեն մարդ, ով պատրաստ է, կարող է սովորել ոչ միայն ինչ անել, այլև ինչպես անել, ինչպես նաև ստանալ պետք եղած ազդակը գործն սկսելու համար։ Եվ վերջում, մինչև առաջին գլուխն սկսելը, թույլ կտաս մի փոքր ակնարկել, թե ինչը կօգնի քեզ հասկանալու Քարնեգիի հաջողության գաղտնիքը։ Ահա այն։ Բոլոր նվաճումները, բոլոր ձեռք բերած հարստություններն ի սկզբանե եղել են գաղափարներ։ Եթե դու պատրաստ ես յուրացնելու գաղտնիքը, կիսով չափ արդեն ունես այն, ուստի եւ արագ կճանաչես նաեւ մյուս կեսը, երբ այն հասնի քո գիտակցությանը։